Արթուր Խաչատրյան։ Տիկին նախարար, ապահովագրությունը բժշկական, առողջապահական, ինքը ֆինանսական գործիք է եւ դրա համար որպես այդ ֆինանսական տեսանկյունից հարց տամ լավ։ Հաշվարկներ եք արել 11,900 դրամ, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այդ կարգին 10,800։ 10,800 դրամ։ Այսինքն ենթադրվում է, որ կա հիվանդությունների ցանկ, կան պրոտոկոլներ, ինչպես են այդ հիվանդությունները բուժվում։ Այլապես ուղղակի կառավարչական հաշվապահության հիմունքներից պետք է դրանով առաջնորդենք, որ հասկանանք հիվանդությունների բաշխում, ինչ հիվանդություններ եւ դա ինչ արժի։ Հետևաբար ենթադրում է, որ ցանկը կա, գոնե մոտավոր ցանկը կա։ Եթե խնդրեմ, թեկուզ աշխատանքային կարգով կուղարկեք այդ ցանկը։ Դա առաջի հարց խնդրանք։ Երկրորդը, կա արդյոք մեխանիզմ հավելյալ ծախսերը փակելու համար, որովհետև կան ապահովագրական ընկերություններ, քիչ թե շատ կայացած համակարգ է։ Հիմա պետք է նաև ֆինանսական կայունության տեսանկյունից նայենք և պետք է այդ ցանկը լինի, որ ապահովագրական ընկերությունները կարողանան նաև իրենց ֆինանսական քաղաքականությունը հստակեցնել։ Եվ երրորդը, ինչու զինապահ հիմնադրամ։ Ես քիչ առաջ զինապահ հիմնադրամում էի նայում, մարդիկ նվիրատվություններ են, այսինքն նվիրատվություն կփրկի կյանքեր, կավելացնենք, ինդեքսավորենք, այսինքն ես չգիտեմ, կա զինապահ հիմնադրամի գոնե ինչ-որ մի արձագանք, քննարկել եք դուք իրանց հետ, իրանց փողի, այդ հավելյալ փողը պետք չի, որովհետև էլի եմ ասում, նայելով իրանց կայքից, իրենք հավելյալ գումար են խնդրում նվիրատվությունների տեսքով։ Այդ դեպքում կոնտրինտուիտիվ է, եթե նվիրատվություն ես խնդրում, բայց մի հատ հսկայական գումար, որը բազային, որ ամեն դեպքում գալու է հիմնադրամ, այլևս չի գալու։ Եվ ինչ ազդեցություն է ունենալու այս օրենքը, այս ձևով ընդունելը զինապահ հիմնադրամի վրա և զինապահ հիմնադրամի շահառուների հետագա բարեկեցության վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցերի համար, փորձեմ վերջից սկսել։ Նախ ասեմ, որ այս աշխատանքները, հաշվարկները իրականացվել են միացյալ Կենտրոնական բանկի, ֆինանսների նախարարության հետ համատեղ։ Զինապահ հիմնադրամի կանխատեսումները հաջորդիվ տարիների Կենտրոնական բանկի ուրեմն կողմից ներկայացվել են եւ այս բոլոր հաշվարկները միանշանակ արված են եւ հենց դրանք են հիմք ծառայել, որ կառավարությունը նման որոշում է կայացրել։ Երբ որ 2021 թվականին պետությունը կարիք ուներ, որ քաղաքացին կանգնի զինծառայողի կողքը եւ այդ կարիքները բավարարելու համար հավելյալ գումարներ վճարի, քաղաքացին իր պարտականությունը իրականացրել է։ Այսօր զինապահ հիմնադրամում կուտակված միջոցների հաշվին եւ նաեւ հաջորդիվ դեռ վճարվելի գումարների հաշվին զինապահ հիմնադրամը ամբողջությամբ եւ միանշանակ իր պարտավորությունները կատարելու է։ Ինչ վերաբերվում է նվիրատվությունների, գիտեք, ցանկացած պարագայում նման հիմնադրամները, այո, պիտի ունենան fundraising-ներ, պիտի ունենան նվիրատվությունների հնարավորություններ եւ մեցենատության մշակույթը մեր երկրում պիտի շարունակվի։ Մեր առողջության հիմնադրամն էլ, ապահովագրման հիմնադրամն էլ նման հնարավորություն ունենալու է, որ մեծահարուստ մեցենատներ կարողանան եւս նվիրատվություններ իրականացնել, օրինակ Տիկին Բաթոյանի նշած որոշակի առանձնահատուկ դեպքեր մեր քաղաքացիների հոգ տանելու։ Այստեղ որևէ հակասող իրար բաներ չկա։ Այո, ճիշտ եք ասում, պարոն Խաչատրյան, ցանկերը կան, ես հենց այսօր, ես այսպես էլ ասել էի, առաջին ընթերցումից հետո նախագծերը կհրապարակենք եւ դուք ազատ կարող եք ուրեմն դրանց ծանոթանալ եւ ուրախ կլինենք նաեւ ձեր կարծիքները լսելու։ Բայց նորից պիտի նշեմ, դրանք նախագծեր են, պիտի հաստատվեն կառավարության կողմից։ Ինչպես են արվել ակտուարական հաշվարկները, շատ ճիշտ բան եք նշում։ Տեսեք, մենք վերցրել ենք մեր, ինչպես նշեցի, հիվանդացության բեռ հանդիսացող հիվանդությունները։ Նշեմ առաջին երեքը՝ սրտանոթային հիվանդություններն են, ուրեմն չարորակ նորագոյացություններն են, քաղցկեղն է, հաջորդիվ շաքարային դիաբետ, շնչական համակարգի հիվանդություններն են եւ այդպես։ Հաջորդիվ գալիս է բացի սրանից անհետաձգելի բուժօգնության հատվածը, որն է տրավմաները, շտապօգնությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն ամբողջացրել ենք այս ցանկը։ Այս ցանկի վերաբերյալ ունենք գործելակարգեր մշակված, հրապարակված արդեն մեր կայքում, հաստատված նախարարի հրամանով, ունենք ալգորիթմը, ունենք ինչ ենք փակում, ում համար եւ այդ անձանց նախորդի վիճակագրական որոշակի տվյալներ։ Դրա հիման վրա էլ իրականացրել ենք ակտուարական հաշվարկները։ Մեթոդաբանություն էլ կարող ենք կիսվել։ Արձագանք։ Երախտապարտ կլինեմ, եթե կիսվեիք, որովհետև ես հիշում եմ տարի, տարի ու կես առաջ, երբ հաշվեքննիչ պալատը ուսումնասիրում էր առողջապահության նախարարության ծախսերը, հիշում եք, այդ խնդիրն առաջացավ, ովքեր էին շահառուները, չի բացահայտվում, որովհետև անձնական գաղտնիք է, եւ նաեւ ինչ արժի ենթադրենք նշիկների հեռացումը, դե ամեն հիվանդանոց մի ձևի հաշվարկումը։ Հիմա կարծում եմ ամեն հիվանդանոց մի ձևի պետությունը ինչ ալգորիթմով է այդ հիվանդին ուղղելու հիվանդանոց, թե ասելու է դու գնա ընտրի, որն ուզում ես ես կֆինանսավորեմ։ Եվ ստեղ էլ էլի եմ ասում գալու է արդեն նույն ինքնարժեքի խնդիրը, որովհետև ինչ ամեն մեկը գնա, յուրաքանչյուրը գնա ավելի թանկ հիվանդանոց, անհավասար պայմաններ են ստեղծվելու եւ այլն։ Շնորհակալություն։ Փոխհատուցման գները որոշել է պետությունը, այսինքն մենք ենք որոշում այն արժեքները, որով որ առնելու ենք ծառայություններ։ Մենք ասում ենք, հարգելի բժշկական կենտրոններ, մենք պատրաստ ենք այս պայմաններով, այս անձանց համար ձեռք բերել այսպիսի ծառայություններ, այս գործելակարգերով, այս արժեքի դիմաց։ Եվ բժշկական կենտրոնները կնքելով պայմանագիր ապահովագրական հիմնադրամի հետ, սպասարկելու են ապահովագրական դեպքը։ Ինչպես է ապահովագրական դեպքը սպասարկելու։ Երկու ճանապարհ կա։ Կա անհետաձգելի բուժօգնության ժամանակ, երբ որ մարդը ընկնում է հիվանդանոց, ապահովագրական դեպքը բացվում է, սպասարկվում է, անձը, ուրեմն ավարտվում է դեպքը, բժշկական կենտրոնը ստանում է փոխհատուցում, եւ հաջորդը պլանայինն է, երբ որ դու պետք է արդեն այցելես քո կցագրման պոլիկլինիկա, որը եւս դու ես ընտրում, այսինքն ամեն անհատ ինքն է ընտրում որտեղ կցագրվի, դրանից հետո ուղեգրվում է բաց ուղեգրով եւ էլի ինքն է ընտրում, որ բժշկական կենտրոնից ստանա ուրեմն ծառայությունը, այսինքն այստեղ հստակ է ազատ ընտրելու իրավունքը։ Շնորհակալություն, հարգելի։